Ողջույն, Արմեն Սարգսյան Գերության եթերում հաջողության բանաձևն է։ Կյանքում մենք հաճախ հայտնվում ենք այնպիսի իրավիճակներում, երբ պետք է կայացնել որոշում և շատ արագ արձագանքել։ Վնասվածքներ, այրվածքներ ու շագնացություն ահա այն ամենը, ինչ մեզ կարող է հանդիպել կյանքի ցանկացած պահի։ Այդ պահերին մեզ ոչինչ չի մնում, բացի առաջին բուժօգնություն ցույց տալուց։ Մնացեք մեզ հետ և միասին կսովորենք բուժօգնության տարական կանոնները և կբացահայտենք նրանց հաջողության բանաձևը։ Առաջին օգնությունը դժբախտ պատահարների, վնասվածքների, հանկարծաս հիվանդությունների ժամանակ մարդու կյանքը փրկելու և բարդությունները կանխելու նպատակով ցուցաբերվող պարզագույն օգնություն է։ Այն արվում է միջև բուժաշխատողների ժամանելը կամ հիվանդին բուժ հիմնարկ հասցնելը։ Տուժածին արագ օգնություն ցուցաբերելու դեպքում կարելի է փրկել մարդու կյանքը, սակայն ցանկացած սխալ գործողություն կարող է հանգեցնել անդառնելի հետևանքների։ Վնասվածքների առաջացման բնույթի ու պայմանների, միջավայրի ուսումնասիրությունն ու վերլուծությունը հնարավորություն է տալիս ոչ միայն պարզել դրանց առաջացման հիմնական պատճառը, այլև կանխարգելիչ միջոցներ մշակել։ Վնասվածքները զբնույթի լինում են ոչ արտադրական, տրանսպորտային, կենցաղային, սպորտային և արտադրական, արդյունաբերական, գյուղատնտեսական և այլն։ Վնասվածքները լինում են բաց և փակ, անհապաղ առաջին օգնություն հատկապես անհրաժեշտ է կյանքի վտանգ սպառնացող վիճակների ժամանակ։ Արդյունաբերության այն ճյուղերում, որտեղ մարդկանց մեծ խմբերը բժշկական հիմնարկներից բավականին հեռու են, բժշկական օգնություն է կազմակերպում աշխատողներից մեկը, որը առաջին օգնություն ցուցաբերելու համար պետք է անցած լինի հատուկ պատրաստություն և ունենա բոլոր անհրաժեշտ միջոցները։ Երբեմն հիվանդներին և տուժածներին պետք է լինում տեղափոխել այնպիսի փոխադրամիջոցով, որոնք այդ նպատակի համար նախատեսված չեն։ Առաջին օգնություն անսխալ կատարելու համար անհրաժեշտ է բժշկական գիտելիքների և հմտությունների մշտապես կատարելագործում։ Ճիշտ և ժամանակին ցուցաբերած առաջին օգնությունն անհամեմատ նվազեցնում է դժբախտ պատահարների անբարենպաստ ելքի հավանականությունը։ Առաջին օգնություն ցուցաբերելիս պետք է հիշել, որ դժբախտ պատահարը տեղի ունենում հանկարծակի։ Անկախ տեղից և իրավիճակից առաջին հերթին պետք է վերացնել վնասվածքի պատճառը, դադարեցնել առնահոսությունը, վիրակապել, կատարել անշարժացում, ցավազրկող միջոցներ ներարկել, որոնք կարգավորում են շնչառական և սրտանոթային համակարգերի գործունեությունը։ Մանկավարժական գիտությունների տեկնած Ուակոբ Գրիգորյանն իր աշխատանքային ուղին սկսել է ԽՍՀՄ Բժշկական Գիտությունների Ակադեմիայից։ 1977 թվականից աշխատել է պետական բժշկական համալսարանում։ Գրիգորյանը 1981 թվականին տեղափոխվում է հայկական պետական մանկավարժական համալսարան և աշխատում որպես մանկավարժության և տարական ուսուցման մեթոդիկայի ամբիոնի ավագ դասախոս։ 2002 թվականին ստացել է դոցենտի գիտական աստիճան։ Հոգեբանական գիտությունների միջազգային ակադեմիայի և Հայաստանի Հանրապետության մանկավարժահոգեբանական ակադեմիայի թղթակից անդամ է։ Հաջողության բանաձևն այս անգամ ձեզ համար բացահայտել է առաջին բուժօգնության կանոնները։ Իսկ այդ հարցում մեզ կօգնի մանկավարժական համալսարանի առաջին բուժօգնության արտակարգ իրավիճակների և քաղպաշտպանության ամբիոնի դասախոս պարոն Հակոբ Գրիգորյանը։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Երբ ասում ենք առաջին բուժօգնություն, բոլորը միանգամից պատկերացնում են արհեստական շնչառությունը, բայց այն ինչ իրավիճակներում մարդը կարող է հայտնվել, երբ նրան պետք կգա առաջին բուժօգնությունը։ Այսօրվա կյանքում ցանկացած իրավիճակում հնարավոր է լինեն տարբեր տեսակի աղետներ, դրանք ավտովթարներն են, դրանք հրդեհներն են, դրանք երկրաշարժն են և այլն։ Կարող է լինել վտանգավոր դեպքեր, ասենք արշավների, էքսկուրսիաների ժամանակ։ Դա ցանկացած տարիքի մարդկանց հետ կարող է տեղի ունենալ, դրա համար յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր մարդ դպրոցական, մեծահասակ, ուսանող և այլն պարտավոր են տիրապետել առաջին բուժօգնության տարական կանոններին ցանկացած պահի այդ օգնությունը ցույց տալու համար, որը պետք է լինի երկու ձևով, դա ինքնօգնության և փոխօգնության ձևով։ Այսինքն, եթե անձը ի վիճակի ինքն է իրեն ցույց տալի, իսկ մնացած ծանր դեպքերում, եթե գիտակցություն չունի կամ դժվար է այդ օգնությունը, իրեն մոտ գտնվող որևիցե մեկը, դրա համար էլ պետք է յուրաքանչյուր մարդ անկախ իր մասնագիտությունից ունենա որոշակի գիտելիքներ այդ օգնությունը կազմակերպելու համար։ Ինչ ենք մենք այսօր ցույց տալու մեր հեռուստադիտողներին, որոշակի կանոններ, որոնք որ նրանք կարող են օգտագործել արդեն։ Մենք կարող ենք այսօր ցույց տալ առաջին օգնությունը արհնահոսությունների ժամանակ, որովհետև դա շատ հաճախ է պատահում։ Դա ամենից վտանգավոր արհնահոսության տեսակներն են, հիմնականում զարկերակային արհնահոսությունը, երբ որ հաշված րոպեների ընթացքում մարդը կարող է մահանալ, հատկապես երբ որ վնասում են մեծ մագիստրալ խոշոր անոթները։ Դրա համար գոյություն ունեն հատուկ բժշկական սարքեր,
ռետիներ, լարան եւ ադեբին տարբեր տեսակի համակներ, որոնք մենք կարող ենք օգտագործել այդ օգնությունը կազմակերպելու համար։ Հիմնականում մենք օգտագործում ենք այսպիսի ժապավենից, որը կոչվում է Smart-ի ժապավեն, սա հիմնականում դերվում է վերջույթների վրա։ Վերջույթների վրա, սակայն դերվում է կենտ ոսկրերի վրա, այսինքն բազուկոսկրի վրա եւ ազդրոսկրի վրա, մնացած դեպքում ոչ, այսինքն վնասված մասից վերև կենտ ոսկրի վրա։ Լարա դնելու կանոնի իմաստը կանոնում է նրանում, որ պետք է դաթարի արդարացում, այսինքն մի քանի նշաններ պետք է լինի դնելուց հետո։ Դրանք հետևյալն են. Եթե դաթարել արդարացում, նշանակում է ճիշտ է դրված, եթե անհետանում է պերիֆերիկ ծայրամասային պուլսը, դա ճիշտ է դրված, եթե վերջույթը սառում է, նշանակում է ճիշտ է դրված։ Այդ նշանակի դեպքում ասում ենք, որ ճիշտ է դրված։ Ընդունենք, ասենք ձերքի վրա կա ինչ-որ միտեղ վնասված, կա, ասենք արնահոսություն, այս հետո կմաքրվի իհարկե, հա՞։ Ասենք այստեղ կա այդ արնահոսությունը, ես ասացի պետք է դրվի դրանից վերև։ Շատերի մոտ կարող է թյուր կարծիք ստեղծվել, որ անմիջապես վերև, այդպես չի կարելի, որովհետև այստեղ անցնում են երկրորդ ոսկրեր, ծղի ճաճան։ Եթե մենք այս մասում դնենք, երակը կխրվի երկու ոսկրերի իրանքում եւ մենք չենք ստանա այն էֆեկտը, ինչ որ պետք է։ Դրա համար մենք պետք է դնենք ավելի վերև, այսինքն այս վերևի մասում, եւ փաթաթենք։ Մի քանի պտույտ տանելուց հետո, երբ որ մենք փաթաթոն վերջացնում ենք, տեսնում ենք, եթե դաթարել է արնահոսությունը, նշանակում է արդեն ամեն ճիշտը դրված։ Որեն դնելուց հետո հնարավոր է մարդուն պետք է տեղափոխել, ասենք երկրաշարժը պետք է տեղափոխել բժշկական հիմնարկասը։ Դրա համար թղթի վրա մենք գրում ենք երբ է դրված, թուղթը տեղավորում ենք ժապավենի վրա, որովհետև տակ եղանակին կարելի է դնել ընդամենը, կարելի է տակ եղանակին կարելի է դնել 1-ից 2 ժամ, ցուրտ եղանակին կես ժամից մինչև 1 ժամ, ավել դնելու դեպքում մերու կանոնը վերջույթը այդ հատվածը եւ կարող ենք մենք կորցնել տվյալ մարդու վերջույթը։ Ասում են, որ երբ վնասվածքը պետք է ավելի շուտ լավանա, այդ դեպքում այն բաց են թողում։ Դա ճիշտ համոզմունք է, թե։ Դա ճիշտ համոզմունք չէ, որովհետև բացի դեպքում հաճախ ինֆեկցիաստում իսկ դա վտանգար է, արա միջոցով նա կարող է տարածվել ողջ օրգանիզմում, եթե հետագայում շատ ավելի մեծ բարդություններ կարող առաջանալ։ Իհարկե տարբեր մարդկանց մոտ տարբեր ժամանակում է դա լավանում, բայց ցանկալի է, որպեսզի գոնե մենք վիրակապի միջոցով դա փակենք, որ ինֆեկցիա չանցնի։ Երբ որ նրա վրա կառաջանա կեղև, նոր միայն կարելի է թողնել բաց վիճակում հետագայում լավանալու համար։ Հայերը հատկապես արյունահոսություն դադարեցնելու համար ժողովրդական միջոցներ են օգտագործում, սուրճը մտցնում վերքի վրա կամ նմանատիպ ինչ-որ բաներ, դրանք վնասական են, թե դրանք կարելի է օգտագործել։ Որոշ դեպքում, եթե ոչինչ չկա, կարելի է օգտագործել, կարելի է օգտագործել ժողովրդական մեթոդներից հետևալը։ Վերցնում են սովորական կտոր, ցանկալի է, որ լինի բամբակյա, ոչ թե բրդից կամ սինթետիկ, նա այրում են եւ այդ մոխիր դնում են վերքի վրա, այդ դեպքում նա թույլ չի տալի, որպեսզի եւ արնահոսությունը դադարեն եւ դրսից ինֆեկցիա չանցնի, իհարկե դա ժամանակավոր դադարեցման առ, բայց մեծ արնահոսությունների դեպքում, երբ որ լինում է զարկերակային եւ շիթով է լինում, այդ դեպքում դա անել հնարավոր չէ։ Առաջօգցյան իմաստը նրանն է, որ մենք կարող ենք հիվանդի կյանքը պահպանել, պետք է հեռացնել 103 կամ 911 կամ իր շուրջը գտնող որևիցե մեկը, որ կարողանա իրեն օգնել։ Բայց այդ դեպքում մինչև ասենք բերեն բինդ կամ բամբակ, պետք է սեղմել այն խոշոր արյունատար անոթների վրա, որը որ մագիստրալ անոթ է, դադարեցնել ժամանակով, մինչև որևիցե մեկը կօգնի եւ կկարողանանք ժամանակով դադարեցնել։ Նոր դրանից հետո կատարում ենք հիվանդի տեղափոխումը։ Լավ, իսկ վնասվածքի դեպքում յոդ օգտագործել կարելի է, թե ոչ։ Ժողովրդի մոտ թյուր կարծիք կա, որ յոդը լցնում է պարզապես վերքի վրա կամ սպիրտն են լցնում։ Էպսիբան անել չի կարող, որովհետև եթե յոդը լցնում կամ սպիրտն լցնում, մարդու մոտ այրվածքի առաջանում եւ հաճախ մարդը փչում է, որպեսզի կարողանա այդ մռմռոցը անցկացնել։ Բերան գտնող ինֆեկցիան ազդում է վերքի մեջ, փաստորեն մենք ցանկանում ենք ախտահանել, ավելի ենք վատացնում։ Կարելի է յոդը անել այն դեպքում, երբ որ ասենք բամբակյա սխծուցի միջոցով վերքի եզրերին ենք միայն քսում, որ մաքուր լինի, վերքի շուրջն ենք մենք մշակում, նոր դրանից հետո դնում ենք արդեն սա։ Այսինքն մեր հեռուստադիտողների համար ասենք, որ անմիջապես վերքի վրա յոդ օգտագործել չի կարելի։ Ոչ յոդ, ոչ սպիրտ։ Նո, այսօր կա բազմաթիվ հատուկ այդպիսի բաներ, որ խանութներում, դեղատներում վաճառում են, որ կարելի է օգտագործել մեկանգամյա 4 կամ 7-ային այդպիսի բանը, անձեռոցիկներ կամ անձեռոցիկը, դրանց միջոցով սպիրտային կարելի դնել կամ 4-ը կարելի դնել ու վրա վիրակապել։ Արտակարգ իրավիճակների ժամանակ նաև կոտրվածքներ են շատ լինում, այդ դրա դեպքում ինչ միջոցներ կարելի է օգտագործել։ Կոտրվածքները հաճախակի հանդիպող բարդություններից են, որի ժամանակ լինում են մի քանի բնորոշ նշաններ, դրանք հիմնականում ցավն է, վերջույթի ձևափոխումը, ցավային սինդրոմը, շոկը, որը կարող է ուղեկցել նաև արնասյան։ Ինչպես ենք հասկանում, որ կոտրվածք կա, դա սովորաբար հիվանդը արդեն երբ որ տեսնում ենք մենք ինչ իրավիճակում են, մենք արդեն իմանում ենք դեպքի վայրը,
զննելով մենք արդեն գիտենք ինչ է եղել, կամ երբ որ մանձին տեսանք փլատակների տակ է մնացել ծանրության տակ, մենք արդեն իմանում ենք ինչ է։ Դժվար է դնել դիագնոզը այն դեպքում, ախտորոշում է, երբ որ փակ վնասվածք, իսկ բաց վնասվածքի դեպքում, երբ որ կոտրված ոսկրերի եզրը դուրս են գալի մաշկին, դա արդեն անձնական աչքով երևում է, այստեղ արդեն ռենտգեն հետազոտություն պետք չի արդեն անել, ինձ թվում է արդեն բավական է։ Բայց լինում է դեպքեր, երբ որ հիվանդը գիտակցությունը կորցրած է լինում, և մենք չենք կարող նրանից իմանալ, թե ինչ է կատարվել։ Եվ ինչ ենք անում այդ դեպքում, երբ որ արդեն դեպքերում կարելի է, եթե կա պետական այդպեսի ստանդարտ բանը, շինաներ, կարելի է շինաներ օգտագործել, սրանք կրամերի և դիտերիսի շինաներն են, սա մետաղյա աստիճանական շինաները, աստիճանաձև շինանը, որին տալիս ենք այն դիրքը, ինչ դիրքում, որ հետագայում մենք պետք է ֆիքսենք։ Այստեղ ցույց է տրված, թե ինչպես պետք է կատարել։ Ասենք, եթե մի ձեռքն է, սկզբի ասենք աջ ձեռքն է, հա, մենք սա փորձում ենք ձախի վրա, որ ցավ չպատճառենք, արդեն սա վնասված է, հետո նոր տեղավորում ենք մյուսի վրա, այս վերևի մասը կդրվի ուսի վրա, այսպես կդրվի ուսի վրա, իսկ սա կընդգրկի մնացած մասը, սա առողջի վրա արեցի, նույնն է, բնական է, ձախ նույն չափերն է, հետո տեղափոխվենք սրա վրա, դրանք արդեն բինտարվում են, բայց մետաղյա այս ցանցերը կարող են վնասել ձեռքը, որպեսզի դա չվնասվի, մենք բինտավորում ենք այս ամբողջը, կամ տակը դնում ենք կտորեն ներդիր, որ փափուկ լինի, և նոր միայն ֆիքսում ենք, ֆիքսելուց հետո, այդ ներդիրը դնելուց հետո, մենք դրա վրա գրում ենք, ասենք թե երբ է դրված, ինչքան ժամանակ է, իսկ եթե մենք դնում ենք գիպսային, գիպսի վրա մենք սովորական մատով, ոչ թե քիմիական, գրում ենք, թե նկարում ենք, թե ինչ կոտրվածք էստեղ կա և երբ է դրվել։ Մյուս դեպքերում կարելի օգտագործել ձեռքի տակ եղած համպատրաստի միջոցները, դրանք են, այ անձևանոցն է, կարելի օգտագործել անձևանոցը, այստեղ մի առանձնահատկություն կա, որը կատարվում է հետևյալը։ Սովորաբար ոսկրերի կոտրվածների դեպքում մենք արշարժացնում ենք երկու հարևան հոդեր, ասենք այս մասը, այս մասն են կարմկային և ձեռնաթաթինը, իսկ խովակար ոսկրեր, ասենք բազուկի և ազրի, անշարժացնում ենք երեք հոդեր, այս դեպքում կանշարժացնենք ուսային հոդը, արմկային հոդը և ձեռնաթաթի հոդը երեքը։ Իսկ եթե մնացածի դեպքում ձեռքի տակ կարող լինել ստվարաթուղթ, որին կտանք ասենք ինչ-որ մի ձև, ձեռքը դնում ենք դրա մեջ, հա, և ամուր գինտավորում ենք, կամ կարելի օգտագործել սովորական անձևանոցը, բացում ենք, ձեռքի կամ ոտքի վրա ենք դնում և այդպես կարող ենք անշարժացնել։ Կարելի օգտագործել անգամ սովորական ձեռնափայտը, երկարնել դեպքում կարելի անգամ դնել թևատակի հատվածից և մինչև խաստի ոտքի վրա, և կարելի ֆիքսել գոնե այդ ճանապարհը, այդ միջոցով տեղափոխվել։ Շատ տարածված են նաև տարբեր տեսակի այրվածքները։ Այրվածքների դեպքում ինչ կարելի անել և ինչպես կարելի է որոշել այրվածքը ինչ աստիճանի է։ Այրվածքները շատ տարածված են, դա հիմնականում մարդկանց անփոփոխության հետևանքով է լինում, դրանք կարող են լինել կենցաղային, կարող է լինել եռացող գազից, կարող է լինել գոլորշուց, տարբեր պայմաններ կա, կարող է լինել, երբ որ լուսկեն մոտեցնում են, դեռ գազը չկա, այդ միանգամից գազը լինում է, կարող է այրվել ինչպես դեմքը, այնպես էլ շնչարական օրինակ, երբ որ մարդը տակ օդ է շնչում, եթե արտաքի մասն է, դա կարելի է ինչ-որ տեղ վիրակապել, տարբեր տեսակի քսուկներ, բայց երբ որ արդեն շնչարական համակարգն է, երբ որ մարդը տակ օդ է շնչել, դա բավական վտանգավոր է։ Այստեղ կարևոր է որոշել այրվածքի մակերեսը և ծառայության աստիճանը։ Նու գոյություն են այսօրադրության տարբեր տեսակի մազեր, քսուկներ, սպրայներ, որոնք ասենք փչում ենք տվյալ մարմնահատվածի վրա և այնուհետև վիրակապում ենք։ Կա նաև այդպիսի հետաքրքիր մի մեթոդ, որը կոչվում է այրվածքների բուժման բաց եղանակ։ Հիվանդի պարկեցում են մահճակալի վրա, որի վրա գցում են սավաններ և նրա տակ վառում են սովորական լամպեր, սովորական տաքացնող լամպեր, ոչ թե ցերեկային։ Նա տաքացնում է օդը և այդ արված մակերեսի վրա առաջացնում է կեղը, փաստորեն կեղևի տակ լավանում է վերքը։ Որքանով է կարևոր առաջին բուժօգնություն ցույց տալը և արդյոք բոլորը պետք է դիրապետեն այդ կանոններին, այսինքն բոլոր մասնակիցները, թե ոչ։ Ցանկացած մարդ անկախ իր մասնագիտությունից, անկախ իր տարիքից պետք է որոշչապով տիրապետի առաջի բժշկական օգնության տրվանեն։ Սովորեք առաջին բուժօգնության կանոնները և այն կիրառելու դեպքում հնարավոր է մի օր հերոսանաք։ Ներկայացնենք մի քանի տարածված սխալներ, որոնք մարդիկ անում են առաջին բուժօգնություն ցուցաբերելիս։ Երբ ձեր առջև որևէ մեկը խեղդվում է, պետք չէ միանգամից նետվել նրա մեջքին հարվածելու։ Կարևոր է նախապես սառնասրտորեն գնահատել իրավիճակը, հասկանալ, շնչուղիներն ամբողջությամբ են խցանված, թե ոչ։ Երբ մարդու շնչափոխներ թափանցել է օտար մարմին, խուսափեք նրան հեղուկ տալուց, քանի որ այն կարող է ավելորդ խցանում առաջացնել։ Ըստ որոշ բժիշկների քթից առնորոշությունը միշտ չէ, որ պահանջում է անհապաղ օգնություն։ Պետք է սպասել, եթե 5-6 րոպեի ընթացքում այն չի դադարում, այդ ժամանակ անցնել գործի։
Դուժացին պետք է նստեցնել, մեջքը ուղղել դեպի առաջ, իսկ գլուխը ներքև։ Երբ առնահոսության ժամանակ գլուխը հետ են կախում, դրանով իրավիճակը բարդանում է, հատկապես ուժեղ առնահոսությունների ժամանակ։ Օձի խայթոցների ժամանակ կա տարածված կարծիք, որ պետք է թույնը դուրս քաշել, սակայն ավելի լավ է պարզապես այն կապել և տուժածին անհապաղ տեղափոխել բժշկական հաստատություն, քանի որ ցանկացած սխալ գործողություն կարող է հանգեցնել վիճակի վատ տարածմանը, կարող են վնասվել նյարդերը։ Այրվածքների դեպքում հակացուցված է արևածաղկի յուղով ծածկել այն, քանի որ այն ավելի կայրի վնասված հատվածը, պետք է վնասվածքը լվանալ սառը ջրով և օգտագործել հակաբիոտիկ քսուկներ։ Նարինե Սարգսյանը սովորում է Հայկական պետական մանկավարժական համալսարանում, ատուկ կրթության ֆակուլտետի օլիգոֆրենո մանկավարժություն բաժնի առաջին կուրսի ուսանողուհի է։ Նարինե, ինչպես ստացվեց, որ ընտրեցիր տվյալ մասնագիտությունը։ Ես սկզբից որոշել էի ընտրել ուրիշ մասնագիտություն, շարունակեի բարի գծով, հետո չստացվեց այդ և ես գույրիկս ինձ խորհուրդ տվեց, որ ավելի լավ է ընդունվեմ լոգոպեդիա բաժինը։ Սկզբից ինձ այդ մասնագիտությունը շատ հետաքրքրեց, որովհետև մենք կապ էինք ունենալու երեխաների հետ։ Հետո նեն ստացվեց, որ ես ընդունվեցի օլիգոֆրենո մանկավարժություն բաժինը։ Այո, օրինակ ես գիտեմ, որ դուք ուսումնասիրում եք առաջին բուժօգնություն։ Որքանով է անհրաժեշտ բուժօգնությունը առաջին իմանալ կոնտրաստ մասնագիտության մեջ։ Առաջին բուժօգնությունը մեզ անհրաժեշտ է այն դեպքում, երբ որ մենք երեխաների հետ կապ ունենք երեխաների հետ և պրակտիկաների ընթացքում կամ դասերի ժամանակ, երբ որ երեխաների իրենց վատ կսկան, մենք նրանց ցույց կտանք առաջին բուժօգնություն մինչև շտապօգնության գալը։ Եղել է ինչ-որ արտակարգ իրավիճակ, երբ որ օգտվել ես այդ գիտելիքներից, ինչը որ ստանում ես դու ուսման ընթացքում։ Հա, մենք ընկերուհիներով դուրս էինք եկել զբոսանքի, երբ որ փոքր երեխաները դուրսում խաղում էին, նրանցից մեկը ընկավ և մենք միանգամից նրան մոտեցանք, օգնեցինք նրան, յուր տվեցինք, վնասվել էր, վերքը մշակեցինք։ Կպատմես, ոնց են անցնում դասերը, դասերի ընթացքում ինչ եք ուսումնասիրում։ Դասերի ընթացքում, օրինակ վերջին դասի ժամանակ մենք ուսումնասիրում էինք ավտովթարների ընթացքում ինչպես կարելի է դուժածին առաջին օգնություն ցույց տալ։ Ամենաառաջին պայմանը նա է, որ մենք նրան չպետք է շարժենք, տեղաշարժենք, քանի որ կարող են ունենա այնպիսի վնասվածքներ, որ շարժելու ընթացքում ավելի խորանա։ Եթե ձեռքի տակ ունենք պարագաներ, կարող ենք անշարժացնել վնասված տեղը, նրան ջուր չի կարելի տալ և էլի սպասում ենք մինչև մասնագետների գալը։ Որքանով է անհրաժեշտ առաջին բուժօգնության իմացությունը մարդկանց համար։ Առաջին բուժօգնությունը մարդկանց անհրաժեշտ է այն դեպքում, երբ որ մենք ինքներս գտնվելով մենակ ինչ-որտեղ կարող ենք ստանալ վնասվածքներ և ինչը սպասելով ինչ-որ մեկին, որպեսզի գա մեզ օգնության, մենք ինքներս մեզ կարող ենք օգնություն ցույց տալ և դրանով խուսափել հետագա բարդություններին։ Մանուկ հասակում Ստեփան Գրիգորյանի գրասեղանին դպրոցական դասագրքերի և ուսուցիչների հանձնարարստրագրային գրքերից բացի իր ուրույն տեղն է ունեցել բժշկական գրականությունը։ Գրիգորյանների ընտանիքում բժշկի մասնագիտությունը ավանդաբար է փոխանցվել։ Մեր տանը այնքան գրականություն կար բժշկական և մինչև հիմա էլ այդ ամեն ինչը պահպանվել է, որ ես իհարկե կարդալով կամ ուսումնասիրելով դպրոցում մեզ հանձնարարած գրքերը և միշտ իմ ձեռքի տակ եղել են ինչ-որ բժշկական գրքեր և ես փոքրուց շատ բան գիտեի արդեն բժշկության մասին, մինչև դպրոցի ավարտը։ Հայրը բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, մայրը Հայաստանի Հանրապետության վաստակավոր բժշկուհի։ Չխախտելով ավանդույթը, Ստեփան Գրիգորյանը և իր եղբայրը ևս որոշեցին դառնալ բժիշկ։ 1968 թվականին Ստեփան Գրիգորյանն ընդունվեց բժշկական ինստիտուտի բուժական ֆակուլտետը։ Մոսկվայում օրդինատուրան ավարտելուց հետո երիտասարդ նյարդաբանն աշխատանքի անցավ Միքայելյանի անվան վիրաբուժության ինստիտուտում։
Շատ չանցած 1977 թվականին Ստեփան Գրիգորյանը տեղափոխվեց Լիտվա, Կլայպեդա քաղաք, ծովային նավատորմում աշխատելու։ 3 տարի աշխատեցի նավերի վրա բժիշկ, որը նույնպես որոշակի դեր խաղաց իմ առաջին բուժօգնության կարևորելու այդ մասնագիտությունը գործում, որովհետև նավաստիների այդ ամեն ինչ պատահում է, եւ ջրայեղծություն, եւ վնասվածքներ, եւ առավել եւս ես մի որոշ ժամանակ աշխատել եմ նաեւ մեծ ձկնորսական նավի վրա, որտեղ վնասվածքները ավելի շատ էին եւ հիվանդությունները եւ այլն, դա էլ շատ օգնեց ինձ մասնագիտության կայացման մեջ։ 90-ական թվականներից սկսվեց Ստեփան Գրիգորյանի աշխատանքն արդեն մարզիկների հետ։ Սկզում աշխատում էր որպես Հայաստանի օլիմպիական հավաքականների բժիշկ, հետո արդեն բանանց Երևանի պրոֆեսիոնալ ֆուտբոլային ակումբի բժշկական տնորեններ։ 96 թվականին մեկնեցինք Ատլանտայի օլիմպիական խաղերին։ Ես մշամարտիկների հետ էի հիմնականում աշխատում, այնտեղ ուրախությունս մեզ բոլորիս կարող եմ ասել, որ նվաճեցինք առաջին անկախ Հայաստանի արդեն առաջին ոսկե օլիմպիական մեդալը եւ արծաթե մեդալ։ Ստեփան Գրիգորյանը 26 տարի աշխատելով շատ մարզիկների առաջին օգնություն ցույց տվել։ Աշխատավարից զատ բժշկին իր գիտելիքները պետք են եկել նույնիսկ օթանավում։ Ինքնաթիռում ուղևորներից մեկի մոտ առաջացավ սրտի նոպայի, այսպես սրտային անբավարարության ինչ-որ նոպայի, եւ այլ ճնշման անկում, համարյա ուշագնացություն, հայտարարեցին օթանավի մեջ բժիշկ կա, թե ոչ, ես մոտեցա, այնտեղ անհրաժեշտություն եղավ մի փոքր միջամտության, օթանավի մեջ եղած դեղան միջոցներով կարողացանք իրան վերականգնել եւ մինչեւ հասանք ուրեմն այն օդանավակայանը, որտեղ որ ուղևորվում էինք, այդ կինը արդեն իրեն լավ էր զգում եւ մեկ անգամ եղել է դեպք, դա արդեն էլի իմ սա առաջին օգնություն կարելի համարել, ամենայն դեպս մի ուղևոր կար, որը մեջքի շատ սուր ցավեր առաջացան նրա մոտ, գոտկատեղում եւ այլն, չէր կարողանում քայլեր, ուղղակի բղավում էր այդ ձայնով եւ այլն, ես մի քիչ ծանոթ եմ վերտեբրոլոգիայի հետ, այսինքն ողնաշարը բանության հետ, եւ հենց այդտեղ հատակին մի փոքր կարողացա իրեն կարգի բերել եւ ոչինչ, հաջողվեց։ Այսպես անթիվ են դեպքերը, երբ օգնություն եմ ցուցաբերել մարզիկներին։ Բժիշկը սեփական փորձով եւ պատմություններով է ապացուցում առաջին բուժօգնության հմտությունների իմացության կարեւորությունը։ Հիպոկրատի երթմանը հավատարիմ է արդեն 48 տարի։ Այսօր էլ Ստեփան Գրիգորյանն իր ուսանողներին է փոխանցում տարիների փորձը, կուտակած գիտելիքները։ Դանդաղ քայլերով, բայց առանց ընդմիջումների։ Հենց դանդաղ քայլերի արվեստն է բժշկի հաջողության բանաձևը։ Եթե մարդ ունի երազանք, ուրեմն ունի այն հնարավորությունները եւ ձիրքերը եւ ունակությունները այդ երազանքը իրականացնելու։ Գուցե եւ չի գիտակցում դա, բայց ունի եւ այստեղ ուղղակի պետք չէ շտապել, պետք է ճիշտ երազանքը ձևավորել, աշխատել դանդաղ, բայց առանց ընդմիջումների, եւ այդ դեպքում երազանքը արագ կվերականգնի, կիրականանա։ Արագ գործելը ենթադրում է դանդաղ, բայց առանց ընդմիջումների։ Սա է իմ սկզբունքը եւ հաջողության բանաձևը։ Ցանկացած արտակարգ իրավիճակում հիշեք, որ կարևորը խուճապիչը մատնվելն ու արագ արձագանքելն է։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում ընկած է կամքն ու աշխատասիրությունը։ Մենք կարող եք հետևել նաև դասարանային կայքում եւ մեր Facebook-յան պաշտոնական էջում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։